Սիրելի ժողովուրդ հայոց, ահավասիկ Հունաստան աթենք մայրաքաղաքն ենք։ Այստեղը պետական քրատարանն է, ինչպես կտեսնեք։ Մենք ուխտավորներով եկած ենք Բողոս Սարակյալի հետքերով քալելու։ Բարի լույս, հույն աղավնիներ։ Երեք շենքեր կան պետական, ուրեմն այստեղ սիրելներ, ուրեմն ասիգա քրատարանն է, ասիգա համալսարանն է պետական, որ իրականության մեջ այսօր ընդհանրապես եւ որ վկայականները պիտի փաշխվին, այդ ժամանակ է որ գոհտակորձվին։ Եվ գողքի շենքը ակադեմին է, եւ ակադեմին անշուշտ մինչև այսօր գործ է։ Մեր երակույն թրոշա գնալ, ամեն դեղ գծածանի։ Ողջույն ժողովուրդ, ողջույն։ Ողջույն, ողջույն, ողջույն։ Ավասիկ համալսարանի թիմացին է որ կանցնի։ Գիտեք որ աթենքը ընդհանրապես Հունաստանը ուսման կենտրոն եղած է, ամբողջ իմաստասիրությունները, փիլիսոփայությունները այստեղ են եղած են, Հունաստանեն եղած են, հետևաբար մեծ փիլիսոփաները Սոկրատը, Պլատոն, Արիստոտելը, Եպիկուրը եւ այլն, Կանտը, ամենքը այս երկրներն որ եղած են սիրելիներ, աթենքը բազմաթիվ դարբեր իշխանության տակ գտնված են, հռոմեական, բյուզանդական, ապա օսմանական, վենեդիկյանները այստեղ եղած են միշտ, պայքարդարված է, հաջորդող օրերուն բոլոր մանրամասնությունները անպայման ցեզի կբացատրեմ։ Ավասիկ ասիգա ագաթեմյան է։ Փիլիսոփաներու արձաներն են։ Աթենքը Աթինա Չաստվածուհին անունով կոչված է եւ կամ Աթինա Չաստվածուհին աթենքի անունով կոչված է։ Երկու թեզերնալ գսպին ավասիկ ակադեմիայի շենքը։ Շատ բարի սիրելիներ, օրհնյալ մնացեք, անպայմանորեն ցեզի նոր վայրեր կներկայացնեմ։